Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Հարեբցզին։ Արևմտյան Հայաստանի զավակները Արեկադուրյան։ Արևմտյան Հայաստանի հայրու հարցին շուրջ։ Աշխարհաքաղաքական մեծ խաղի Արցախի շուրջ, որտեղ մեկ միջնորդ չեն կար միջոց Կարեն Սարգսյան։ Ռոբերտ Մենենդեսի հանձնարարությամբ Հայաստան ժամանած հանձնաժողովի աշխատակազմի ներկայացուցիչները հայրու դեմ իրականացուցած ցեղասպանության ու շահամալիրը։ Կումը փորձագետներ ու փարձագետ մասնագետներ քննարկեն Արցախ ստեղծված իրավիճակի հանգուցալուծման հնարավոր սցենարները։ Համահայկական խաղը 2023 թվականն արծաթե մեդալ Պասկամարտին մեջ։ Քո հանդեպ սերը կսկսվի հայրենիքի հանդեպ սերեն, ու եթե ես չպահեմ ամեն միլիմետրը, որ մերն է այդ սերը քնալով կպակսի, թե քո հանդեպ, թե հայրենիքի։ Այսպես է 44-օրյա պատերազմի հերոս Արեգ Ադուրյանը պատասխաններ սիրած աղջկա խնդրանքը՝ փորձել ծառայության չգնալ։ Արեգում ընկերները Արեգակը գոչի են լուսավորության ու պայծառության համար, չափեն շատ կսիրեր Հայաստանի լեռներն ու անհոգ երկարաժամկետ հրաժեշտ տալ կարող էր միայն ծառայության գնալու և հայրենիքի լեռները պաշտպանելուն համար։ Հայրենքս էլ լեռների կյանքն էին, երբ կծառայեր իջևան լեռնագնացներու իրենց խումբը տարածքը լեռեր բարձրնալու։ Արեգը հատուկ ադորվա համար արձակման թերթիկ էր խնդրել ու միացել թիմը։ Հատիսն է սիրելի լեռը, Արեգն ամեն օր էր բժշկութեն է մինչև գրաֆիկ դիզայն, թումո և լեռներ։ Իսկ Երևանը իր ամենանկյունով ու շենքով Արեգի հավերժական սերն էր։ Երբ կաճաժամկետ կմեկներ Ռուսաստանի ընդհանրություն, հորն այցելելու անընդհատ կգրեր ընկերները։ Երևանս ոնց է կարոտած է։ Շարունակելով հոր գործ, Արեգն ընտրել բժշկության ուղին, սովորել է Մխիթար Հերացու անվան քոլեջի ադամնատեխնիկական բաժինը, ընդունվել հայ բուսակ համալսարանի ատանաբուժական ֆակուլտետը։ Ծառայության ընթացքին ալ բուժակ էր, հայրը պատմել շատ ընկերասեր ու առաջապես անցնելու իր ընկերներու համար անգամ կյանքը կդար։ Եվ այդպես էլ եղավ հոկտեմբեր 19-ի առավոտուն 10:15 իր դասակի վիրավոր հրամանատար կբերե։ Գահստնե ինքնաշարժ ու կնար հրամանատարի հետ դուրս գալ դիրքեն, բայց անոր կթողեն։ Ինքը կվերադառնա մարտի դաշտ և 10:45 արդեն անմահացել էր։ Հայրեն գսե, որ մինչև դեպքը տեղի ունենալը կապվեր է բոլոր սիրելիներու հետ ու խոսեր, կարծես կզգար ինչ է լալու։ Արեգի զոհվել են ետ, քան որ փնտրել են 51 օր, ընտանիքն անգամ չգիտեր զոհվերը, թե գուցե քերի են։ Երկար փնտրուկներու արդյունքը հարցեր են գտել զինծառայողներու, ովքեր գիտեն դեպքը տեղի ունենալու վայր և ուղեկցել են ընտանիքը։ Արեգը միշտ դեռներն է ու ամեն անգամ լեռներ գնալիս կհանդիպենք զինքը։ Կիպրոսի համաձայնագիրը անգլո-թուրքական պաշտպանական դաշիք է ընդդեմ Ռուսաստանի։ Համաձայնագիրը կնքվել է Բրիտանական կայսրության և թուրքական պետության միջև 1878-ի հունիս 4-ին Կոստանդնուպոլիս։ Թափերինի կոնգրեսի բացման ախորիակները համաձայնագիրով Մեծ Բրիտանիան պարտավորվել է օգնել թուրքական պետության զենքով, եթե ռուս-թուրքական պատերազմը գրաված Բաթումը, Կարս, Արդահանը կամ ատոնցմե որևէ մեկը Ռուսաստանը պահեր իր ձեռքը։ Թուրքական պետությունը համաձայնել է Մեծ Բրիտանիայի կողմեն Կիպրոսին բռնազավթմանը, և նույն ժամանակ Մեծ Բրիտանիա Ռուսաստանի հետ ատկի առաջ մայիս 30-ին կնքած քախնի համաձայնությամբ այլևս չէր առարկել Բաթումի, Արդահանի, Կարսի նկատմամբ ռուսական պահանջատերության դեմ ստանալով Ռուսաստանի հավաստիացումը, որնա փոքր Ասիանը վաճած մյուս մարզերը Բարազետն ու Արաշկերտի հովիտը վերադարձնել թուրքական պետությունը և ապագային Ռուսաստանի սահմանը չի ընդարձակի ասիական թուրքական պետության ուղղությամբ։ 1878 թվական Բերլինի կոնգրեսի նախորդային այդպիսի համաձայնագիրներու կնքումը նպատակուններ կողմեն ապահովել Անգլիա աջակցությունը թուրքական պետությանը 1878 թվական Սան Ստեֆանի պայմանագրի ռուս-թուրքական սահմաններով վերաբերյալ հոդվածներու վերանայման ժամանակ։ Մյուս կողմն ուժեղացնել Անգլիա ազդեցությունը թուրքական պետությունը և մերձավոր արևելք ընդհանրապես։ Անգլիական դիվանագիտությունը հավատարիմ իր ավանդական քաղաքականությունը անկարգել էր հաղթանակած Ռուսաստանի հետագա առաջ խաղացում Արևմտյան Հայաստան, որը կսպառնար Բրիտանական կայսրության շահերը ատարածքին վրա և միևնույն ժամանակ թուրքական պետության է գաղտնի որոշ դիտումներ անելով Ռուսաստանն Արևմտյան Հայաստան, կզավթարի Կիպրոս կղզին ալ ավելի ամրապնդելով իր դիրքերը արևելյան միջերկրականով դեպի Հնդկաստան տանող ջրուղիները, հողնախապատրաստելով նաև Եգիպտոսի ապակա գրավման համար։ Ինչ կվերաբերի հայկական բարենորոգումները, որոնք նախատեսված են Սան Ստեֆանոյի պայմանագրի 16-րդ հոդվածով, ապա ստանձնելով ատոնց անցկացումը Թուրքիայի 2-ստեք համաձայնությամբ, Անգլիան Կիպրոսի համաձայնագիրով փաստորեն Ռուսաստանը կզրկեր բարենորոգումներ հսկելու իրական հնարավորություն է, քանի որ ատոնքը Սան Ստեֆանոյի պայմանագրի պետք է կենսակործվի միջև ռուսական զորքերի դուրս բերումը Արևմտյան Հայաստանը։ Եվ անգը փոխարինել թուրքական պետության քրիստոնեա բանակ վայրեր բարենորոգումներ մտցնելու անորոշ ձևակերպմամբ։ Բերլինի կոնգրեսի օրերը Անգլիան Կիպրոսի համաձայնագիրը լրացուց եւս հոդվածով ըստ որը Ռուսաստանի կողմեն կարծն ու գրաված մյուս վայրերը թուրքական պետությանը վերադարձնելով դեպքը Անգլիան պետք է էվակուացնել Կիպրոս կղզին,
Իսկ Կիպրոսին համաձայն են 3 կորս նաիր ուժը։ Բայց արդեն սկսված առաջին համաշխարհային պատերազմի պայմանները, երբ թուրքական պետությունը հանդես եկավ Գերմանիա կողմը, Անգլիան 1914 թվական նոյեմբեր 5-ի թագավորական հրավերակով չեղալ համարեց Կիպրոսի համաձայն ընկերը եւ հայտարարեց Կիպրոսի բռնակցման մասին։ Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյան հարցազրույց է տվել Երևանյան լրատվականներին մեկը, որտեղ անդրադարձել է կատարել Արցախի հուլիս 22-ին երկտեղի ունեցած իրադարձությունները, այդ թվին արցախցի տղամարդկանց առևանգման դեպքերը։ Վեստերն Արմենիա TV-ին ներկայացնե Կարեն Սարգսյանի հարցազրույցին հատվածը։ Աշխարհակահաղական մեծ խաղը Արցախի շուրջ, որտեղ մենք միշտ նոր չենք այլ միջոց, թե որտեղ սխալվեցան գնահատականները կգարձեմ ժամանակն ու պատմությունը կտան։ Արցախի ժողովուրդն այսօր ինքնորոշման համար կգրեց ծանր զրկանքներ, չենք հանձնվի, որովհետև այս ամենով հանդերձ աշխարհը մենքս ենք հայրենիք ունենալու համար պատրաստ ենք այս զողողությունները։ Այսինքն մեր հայրենագիստներն իրենց անկոտրում կամքով կբայքարեն իրենց իրավունքի, ցային իրացման եւ ինքնորոշման համար, թիմակայելով պաշարման հետևանքով ստեղծված ճգնաժամը։ Անհարցին, թե ինչով կպայմանավորվի պատերազմի ընթացքը եւ ատկե ետք Արցախ Հայաստանի Հանրապետություն նրդեսներու Փակվի հետ չնչին գումարով համագործակցողներու թիվը, Կարեն Սարգսյան պատասխաններ է, որ Փակուն ամեն կերպ Հայաստանի եւ Արցախի բնակիչներու համար թակարներ գլարեն նաեւ սոցիալական հարթակը։ Պետք է չափազանց գոնելալ հաքերներին եւ կիբերհանցագործներին պաշտպանելու համար, համենայն դեպս մեծ մասը դեպքը փոսոցից է տվել, որ Հայաստանի եւ Արցախի բնակիչները, որոնք մեղադրվին այսպես կոչված լրտեսությամբ զբաղվելուն համար, զոհ են դարձել առաջին հերթին իրենց իմացության մեծագրագիտության բացակայության պատճառով։ Հաշվի առնելով անմեղության կախավարկած ինձ սկզբունքը, չեմ ուզել առաջ ընկնել եւ գնահատականներ տալ, բայց բարեկամության տեսակետից ենք դադարտել եւ կքննադատեն դրտեսական, եթե կուզեք Արցախի անվտանգության վնասող ցանգաց Երևույթ։ Անդառնալով անհետ գորացնելը, Սարգսյանը պատասխանել է, որ անհետ գորացնել ցավոք թերևս կան, ինչպես նիվորականներու, այնպես էլ քաղաքացիական անձանց մեջ։ Արցախի բռնազավթված տարածքները, որոնողական աշխատանքներ շուտ վնից հաթարեցված ադրբեջանական կողմի ցույց տալու պատճառով, նշել է, որ բանակցությունները չեն թաթարի անոնք գրեթե ամենօրյա ռեժիմով կօգտագործեն իրենց փոլոր լծակները, այդ թվին ռուսական խաղաղապահ զորակազմի եւ Կամիլ Խաչարակելության հետ, սակայն բանակցությունները արդյունք չեն տա։ Հիմա Արցախի բաշխումը եւս մեկ անգամ կմցնա այն դեսակետը, որ ադրբեջանական կողմը պատրաստ չէ եւ ցանկություն չունի մարդասիրական որևէ քայլ ընել։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենսենի հանձնարարությամբ Հայաստանը ժամանած հանձնաժողովի աշխատակազմի ներկայացուցիչներ Սարա Արքինը եւ Դեմիա Մերֆին օգոստոսին այցելեցին հայրենի ցեղասպանության հուշահամալիր։ Հյուրերի հուշամարի ստեղծման պատմությունը ներկայացուց Հայրու ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանը։ Անդրադարձ կատարեց Ծառնակաբերդի տարածքը անցյալ տարավերջը Փակվի, Սումգայիթ Կիրովաբադ, Փակու քաղաքներ ադրբեջանական կառավարության կազմակերպած կոտորածները զոհ գնացած Հայրու հիշատակը տեղադրված 3 խաչքարերու եւ Արցախյան գոյամարտի տարիները հուշաբաթի դիմաց հատված ուղղակավորված 5 ազատամարտիկներու պատմությունները։ Շեշտել է, որ տեղի ունեցածը Հայրու ցեղասպանության շարունակություններ։ Սարա Արքինը եւ Դեմիա Մերֆին ծաղկե բսակտրեցին Հայրու ցեղասպանության զայր հիշատակը հավերժացնող հուշակոթողը, որը երկյուրերը ծաղիկներ թրեցին արմար գրագինքով եւ մեկ րոպե լրությամբ արգեցին Հայրու ցեղասպանության անմեղ զայր հիշատակը։ Հայոց ցեղասպանության թանգարան տնօրեն Հարություն Մարության անոնց ուղեկցուց հուշաբաթինքով, որը հետո մասը հատուկ խորշերու մեջ ամփոփված են 19-րդ դարավերջը եւ 20-րդ դարտարածքից բտրուկական կառավարության իրագործած հայրու զանգվածային կոդորացներու եւ ցեղասպանության թեմ իրենց փողոքիցայինը բարձրացուցած օդարազգի շարքը հասարակական քաղաքական գործիչներու մտավորականներու եւ միսիոներներու քերեզմանդերեն վերծված հողովլի փոքր սափորները։ Հերի Մորգենթաուի եւ Կլարա Բարտոնի հայանավաստ գործունեության մասին պատմելով նա շեշտեց, որ անոնց կադրած աշխատանքի շնորհիվ ամերիկյան հասարակությունը քաջացանով թերոսմենակասությունը տեղ ունեցող հայերու գոդորածները եւ որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կողմեն հայերու ցեղասպանության ճանաչումը նաեւ հարգանքի տուրքեր հատմարդկանց հիշատակը։ Հայոց ցեղասպանության ցանգարեն տնօրեն հյուրերը ներկայացուցիչ ուղղությամբ ուրագի պատմությունը եւ նշեց, որ այնտեղ առաջին թվագրված ծառը 1997 թվականով է, որովհետև ընկեր Ամերիկայի Միացյալ Նահանգներու սենատը Ռոբերտ Ուոլը հիշատակ հայրու ցեղասպանությունը վերապրած Ամերիկայի վիրաբույժ Համբար Քելեյանի։ Շնորհակալություն հայտնելով այցի համար հայոց ցեղասպանության թանգարանի տնօրեն Հարություն Մարության Սարասքրինը եւ Թեմա Մերֆինը հրավիրեց International Journal of Armenian Genocide Studies 2022 թվականի երկրորդ համարը, որն ամբողջությամբ նվիրված էր Արցախի հիմնախնդիրը։ Հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտի հաղորդակցություն։
Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմեն հայաստանացախ հարաբերությունները խրվող սեպտեմբերին խորհրդանիլը համազգային նշանակության օրակարգն ալազան թեմաներով ծվերիլը համայնական միջոցառումներն Արցախի անունը բացառել է միայն մեկ նպատակունին՝ լուծել Արցախի հիմնախնդիրը եւ փակել պատմության արցախյան էջը։ Արցախի անվտանգության զարգացման ճակատ հանրային շարժումը կթաթապարտ է նմանկեցվածքը եւ իր գործունեությամբ կհակադարձի առկա իրողությունները։ Միասնության խանթարում ցույց տալու դրամաբանությամբ է ստեղծվել Արցախի անվտանգության զարգացման հայաստանյան հարթակը, որին բազմաշերտ աջակցության պատվարկ կհանդիսանա արցախյան նախաձեռնությունները։ Մեկ շարժման երկու ճակատները փոխգործակցային ոճով կաշխատի մեկ միասնական քերնպատակի՝ ազատ անվտանգ երջանիկ հայկական Արցախին համար։ Համակրակված աշխատանքը երկու ստեկ մշակված ձևաչափով արդեն ընթացքին մեջ է։ Օրոշ տեսական ոճով տեղի է ունեցել հերթական հանդիպումը, որոշ ժամանակներ է Երևան հրավիրված խումբը, փորձագետներ ու բարձրակարգ մասնագետներ քննարկել Արցախ ստեղծված իրավիճակի հանգուցալուծման հնարավոր սցենարները։ Հարթակի համադրող Թեման Բողոսյան ամփոփելով քննարկումը գծել է, բոլոր լուծումները պետք է փնտրեր ազգային արժանապատվության ծիրը։ Արցախի անվտանգության զարգացման ճակատ։ Ջավախքի մարզիկները կշարունակեն պայքարը 2023 թվականի համայնական խաղերի լավագույն հայ մարզիկին կոչման համար։ Բազմամարտի արդյունքներով Ջավախքի թիմն արդեն ունի արծաթե մեդալ։ Օգոստոս 8-ին Արմեն Քևնակզյանը նվաճեց պատվավոր երկրորդ տեղը դժվարին պայքարը։ 79 կիլոգրամ քաշային կարգ Արմեն Քևնակզյանը նպատակասլաց կերպով հասավ եզրափակիչ, իսկ եզրափակիչ փուլը մենամարտեց աշխարհի, Եվրոպայի և MC չեմպիոն Արման Հովանիսյանին հետ։ Շատ դժվար է, քանի որ քաշին տարբերությունը պետք է լար 5 կիլոգրամ, բայց այստեղ խաղացին 20 կիլոգրամ տարբերությամբ։ Իսկ մրցակիցներն ինձ մեջ շատ ավելի ծանր են, ինչը դժվարացնել կոմարազգային ու եվրոպական ու աշխարհի չեմպիոններ։ Երկրորդ տեղը եւս վատ արդյունք չէ, կսե Արմեն Քևսկյանը։ Այս քաշային կարգը հանդես եկան 37 մարզիկներ ամբողջ աշխարհին։ Ջավախքի թիմը կշարունակի մասնակցել համայնական խաղերը։ Մարզիկները դուրս են մացել լողի մրցումներին 3 շախմատից կշարունակեն պայքարը։ Հաղթանակի հույսով են նաև ֆուտբոլի, վոլեյբոլի, սեղանի թենիսը և վազքին թիմերը։ Երևան ավարտին կունկտրին Կաշուխ Ջիվանի կարնեցու երկերեզում ստեղծագործությունը Գրիգոր Սաֆարյանի կատարմամբ։ Մացեք բարյավ։ 5 տարի է որ չեմ տեսել երեսը, իմ եղել է հալս յաման արզրում, մե աշխարհ կամ կաշնել